Թեհրանը իր մոտեցումը չի փոխել եւ Ադրբեջանի հետ հարաբերությունները փչացնելու միտում չունի։ Մի քանի պատճառով։ Պաշտոնական Թեհրանը ողջունում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնումը։ Այս մասին 3 երեկոյան Twitter-ում գրել է Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամադ Ջավադ Զարիֆը իր ադրբեջանցի պաշտոնակից Ջեյհուն Բայրամովի հետ բանակցությունների ավարտին։ Ջեյհուն Բայրամովի հետ արդյունավետ քննարկումներ ունեցանք երկկողմ հարաբերությունների խորացման, մասնավորաբար պատերազմի ուժեղ տարածքների վերականգնման, հարավ-հյուսիս տրանսպորտային միջանցքի եւ Կասպիական էներգակիրների շուրջ, գրել է Զարիֆը։ Թեհրանը այսի ընթացքում Ադրբեջանի արտգործնախարարը հանդիպել է նաև երկրի նախագահ Հասան Ռուհանիի և Իրանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Ալի Շախմանիի հետ։ Ադրբեջանական դիվանագիտության ղեկավարի հետ հանդիպման ժամանակ Շախմանին նշել է. Թեհրանը կոչ է անում տարածաշրջանի պետություններին կանխել ապակայունացման և անկարգությունների նոր կետերի ձևավորումը։ ՄԱՀ-ի ասոցացված փորձագետ Իրանագետ Էմմա Բեգիջանյանը առաջին հրատվականի հետ զրույցում կարծիք հայտնեց, որ պաշտոնական Թեհրանը իր քաղաքականությունը չի փոխել և տարածքային ամբողջականության մասին հիշատակումները նորություն չեն։ Դա Իրանի մշտական դիրքորոշումն է։ Տարածքային ամբողջականություն ասվածը իրենք հասկացել են սովետական միության սահմաններով։ Հիմա փաստորեն այն, ինչ իրենք պաշտպանել են, ինչի մասին ցանկացած պաշտոնական հանդիպման ժամանակ հայտարարել են, վերահաստատում են։ Փաստորեն իրենց արտահայտած տեսակետը իրականություն է դարձել, և բնական է, որ պետք է շնորհավորեին։ Մեր զրուցակցի դիտարկմամբ Իրանը հիմա նպատակ չունի փչացնել հարաբերությունները Ադրբեջանի հետ։ Հակառակը, սիրալիր դիվանագիտություն է վարում։ Թե դա տակ ինչ կա, հստակ չէ։ Իրանի պանթյուրքիստները շատ բան են գրում, առ այն, որ Թեհրանը պետք է հասկանա և ընդունի Ադրբեջանի հաջողությունները։ Էմմա Բեգիջանյանը միևնույն ժամանակ նշեց. Մինչ այս էլ պաշտոնական ԶԼՄ-ներում շնորհավորանքներ կային, կար գոհունակություն և հիմա փաստորեն արձանագրվում է, որ քաղաքական գծի շեղում չկա, բայց Իրանին չի կարող չանհանգստացնել Հայաստանի սահմանով Նախիջևանի միջանցքի տրամադրումը։ Դիտարկմանը, արդյոք Թեհրանը մտահոգություն ունի, որ հաջորդ պատերազմը կարող է իր դեմ սանձազերծվել։ Իրանագետը ասաց, որ նման սցենար հնարավոր չէ, կարող է քարոշությունը մեծանալ, ու այլ հարց է, որ ներսից քայթայման քաղաքականություն կարող է տարվել։ Կան լրատվամիջոցներ, որոնց ղեկավարները անջատողական պանթուրքիստական քաղաքականություն են վարում, ունեն կազմակերպություններ և Թուրքիայում և Ադրբեջանում։ Հիմա շատ ավելի ագրեսիվ մոտեցում ունեն։ Նրանք նպաստում են, որ Իրանի բնակչության պանթուրքիստական հատվածը ավելի ագրեսիվ մոտեցում ունենա։ Իրանի մտահոգությունը դա է. Եթե միայն Ադրբեջանի դեմ պատերազմեինք, մենք կհաղթեինք, բայց կային Թուրքիա, Իսրայել, Պակիստան ու ահաբեկիչներ, որոնք անհնար դարձրին մեր հաղթանակը։ Այդ ուժերը ընդամենը պխտոր ջրում ձուկ են որցում, բայց նրանց պատճառած լարվածության ամեն օրը վնաս է մեր պետությանը։ Առաջին լրատվականի զրուցակիցն է քաղաքագետ Հանուն Հանրապետության կուսակցության ներկայացուցիչ Ռոբերտ Ղևոնդյանը։ Պարոն Ղևոնդյան, նախագահ Արմեն Սարգսյանը Սերժ Սարգսյանին և Ռոբերտ Քոչարյանին հանդիպելուց հետո հանդիպել է ԱԺ-ի նախագահ Արարատ Միրզոյանի հետ։ Ինչպես է գնահատում այս զարգացումները Հայաստանում առկա ներքաղաքական լարվածության ֆոնին։ Չեմ կարծում, թե նախագահը ունի անձնավորված մոտեցում, թե ում հետ հանդիպի։ Այս հանդիպումները ունեն որոշակի նպատակ՝ քաղաքական ճգնաժամի հանգուցալուցման ճանապարհը գտնելու ու լարվածությունը թույլատրելու ուղղությամբ։ Նույն շարքում է ԱԺ-ի նախագահի հետ հանդիպումը, քանի որ մենք խորհրդարանական երկիր ենք, ԱԺ-ի նախագահի դերակատարումը շատ ավելի մեծ պետք է լիներ, քան այսօր կա, և զարմանալի է, որ նախագահը ճգնաժամի հանգուցալուցման ճանապարհին հանդիպում է ԱԺ-ի նախագահի հետ։ Դրանից առաջ տեղի ունեցած հանդիպումների առիթով էլ կարող եմ ասել, որ ամենայն հավանականությամբ, քանի որ նախագահը Սահմանադրության Հայաստանի Հանրապետության անվտանգության իրաշխավորն է, փորձում է գտնել ճգնաժամի հանգուցալուցման ուղիներ, հաշվի առնելով փաստը, որ իշխանությունների գործողությունները այդ ուղղությամբ ակնհայտորեն բավարար չեն։ Երբ նախկին նախագահներից հետո հանդիպում է ոչ թե Նիկոլ Փաշինյանի, այլ Արարատ Միրզոյանի հետ, ça նշանակում է արդյոք, որ կա դիտակցում, որ գործընթացները կարող են տեղափոխվել ազգային ժողով։ Ես չեմ կարծում, որ այդ հանդիպմանը պետք է նման նշանակություն տալ։ Ազգային ժողովի կողմից գործընթացներ իրականացնելու վերաբերյալ կան խոսակցություններ, հաշվի առնելով, որ ազգային ժողովում տեղի ունենում որոշակի գործընթացներ։ Որոշ պատգամավորներ հեռացել են, մի մասը գնում է գործադիր իշխանություն, որոշներն էլ մանդատները դրել են
թե ինչպիսի գործընթացներ են հնարավոր, կախված կլինի նրանից, թե ինչպիսին կլինեն իշխող թիմի գործողությունները։ Ես նորից նշեմ. Այն գործողությունները, որոնք մինչ այժմ մենք տեսել ենք, ակնհայտորեն բավարար չեն քաղաքական ճգնաժամի հանգուցալուծման համար։ Ինչ է մտածում իմ քայլը դաշինքը եւ նրա առաջնորդ Նիկոլ Փաշինյանը, ինձ հայտնի չէ։ Սակայն այն գործողությունները, որոնք տեղի են ունենում, մտածելու տեղիք են տալիս, թե մեր քաղաքական ուժը եւ թե ես հայտարարել ենք, որ հանգուցալուծման սահմանադրական ճանապարհը արտահերթ խորհրդարանական ընտրությունների մասին հայտարարելն է, ինչը մինչ այժմ չի արել ներկայիս իշխանությունը։ Վարչապետի կողմից ներկայացվել է ճանապարհային քարտեզ, որը բարի ցանկությունների տեքստ է եւ նորից չի պարունակում հստակ թվային ցուցանիշներ, որոնցով հնարավոր կլինի գնահատել այս փաստաթղթի իրականացումը։ Եվ նորից այդ փաստաթղթում չկա ամենակարևոր բաղադրիչը՝ արտահերթ խորհրդարանական ընտրությունները։ Տպավորություն ունեք, որ իշխող ուժը չի էլ ուզում գնալ արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Անկեղծ ասած, ես կարծում եմ, որ իշխող ուժը ամբողջապես սթափ գնահատական չի տալիս ստեղծված իրավիճակին, և իշխող ուժին թվում է, թե այն գործընթացները, որոնք տեղի են ունենում Հայաստանի ներքաղաքական դաշտում, էմոցիաների վրա են հիմնված և ժամանակի ընթացքում կմարեն։ Դա այդպես չէ։ Ինչքան էլ իշխող ուժին, պաշտպանողների և նրա դեմ հանդես եկողների հարաբերակցությունը մեծ է, այնուամենայնիվ գործընթացները այնպիսի ուղղվածություն ունեն, որ նույնիսկ այս մեծ հարաբերակցության պայմաններում այդ փոքր խումբը հնարավորություն ունի բավականին երկար ժամանակ այս լարվածը պահել, իսկ այդ լարվածության ամեն մի օրը անդառնալի հետևանքներ է պատճառում Հայաստանի պետականությանը և ինքնիշխանությանը։ Արտահերթ ընտրություններ կարծես թե այդ 17 ուժերն էլ չեն ուզում։ Չեն ուզում, որովհետև գիտեն, որ թափանցիկ ու ժողովրդավարական ընտրությունների արդյունքում իշխանություն ստանալու կամ իշխանության վրա ազդեցություն ունենալու ներկայություն հնարավորություն չունեն ունենալու։ Այդ ուժերը ընդամենը պղտոր ջրում ձուկ են որսում։Հայաստանը կամաց-կամաց նմանվում է Բաբելոնի աշտարակին, իսկ թե ինչ եղավ աշտարակի հետ բոլորս գիտենք, իսկ երբևէ մտածել եք ինչու Տավուշում հուլիսյան մարտերի ժամանակ փայլուն հաղթանակ տարանք, այնտեղ Ղարաբաղյան կլանի 30-ամյա ստաժ ունեցող երկրաքանդներ չկային, իսկ Արցախում ցավոք շատ էին, չափից շատ։ Զանգելանի ու Կուբատլուի շրջանների որոշակի հատվածների հայկական զորքերի տիրապետության տակ գտնվելու մասին վաղուց էր խոսվում։ Ինչպես գիտենք, ստորագրված համաձայնագրի մեջ ոչ մի խոսք չկա այդ շրջանների մասին։ Ավելին, նույն համաձայնագրում նշված է, որ զորքերը կանգ են առնելու այն դիրքում, որտեղ այդ պահին գտնվում են։ Մոսկվայում բանակցություններ են ընթացել նշված տարածքների ավելի հայանպաստ քարտեզագրման մասին։ Այդ մասին վարչապետն անձամբ է շեշտել ԱԽՆԻՍՏ-ի ժամանակ։ Իրականում բոլորս ենք գիտակցում, որ ներքին սաբոտաժն ու դավաճանությունը տարան մեզ պարտության, դեռ շատ գաղտնիքներ կբացահայտվեն, բայց 17 ընդդիմադիրներին դա ձեռ նտու չէ, ու ամեն ինչ անում են վարչապետ Փաշինյանին հեռացնելու համար, որպեսզի ոչինչ չբացահայտվի, ինչպես այս պահի դրությամբ չի բացահայտվի հայտվել մարտի 1-ը, հոկտեմբերի 27-ը Կուտոյանի ինքնասպանությունն ու կորած ու ինչ-որ մեկի նկուղում գտնված ապրիլյանի համար նախատեսված շտապօգնության մեքենաները, սնունդն ու զինվորի հագուստը, և չի բացահայտվի այնքան ժամանակ, քանի դեռ արդարադատության համակարգը ծառայում է նախկին իշխանություններին, քանի դեռ Արմեն Աշոտյանը ժողովրդին ժեխ է անվանում, քանի դեռ Զարուհի Փոստանջյանը վարչապետի ընտանիքի և երեխաների հասցեին բացահայտ հայհոյանքներ է հնչեցնում, քանի դեռ Հրայր Թովմասյանի քույրը Անժելա Թովմասյանը Նիկոլ ձայն տված ժողովրդին տականքներ է անվանում, քանի դեռ երկրում տիրում է արդեն վտանգավոր դարձած հետպատերազմյան թավիշը։ 17 կուսակցությունները հետաքննություն չեն պահանջում, բացարձակ ոչ մի բառ չեն ասում դիրքերում խուճապ տարածողներին բացահայտելու մասին, դիրքերը լքած հրամանատարների մասին, կամավորներին պատերազմ չուղարկած զինկոմների մասին, իրենց ուզածը միայն Նիկոլ Փաշինյանի հեռացումն է, այն էլ ժամ առաջ, քանի վարչապետը ուշքի չի եկել ու բացահայտել կազմակերպիչներին։ Կարծում եմ, Սամվել Բաբայանի հարցազրույցը դիտել եք, այնտեղ մի դրվակ կա,
որտեղ ասվում է տանկային զորամիավորման հրամանատարի մասին, ով հրաման չի կատարում եւ ձախողում է շատ կարեւոր օպերացիան։ Եվս մեկ կասկածելի կայքերի կողմից տարածված լուրի հերքում, մամուլում տարածված տեսանյութը եւ հարակից հնչող մեկնաբանությունները, թե իբր Ադրբեջանի զինված ուժերը Ջերմուկի մոտակա լեռներում զորամաս են կառուցում, իրականությանը չեն համապատասխանում։ Տեսանյութը կատարվել է սահմանազատման աշխատանքների կատարման ժամանակ, նույն օրն էլ ադրբեջանցիները ինչպես եկել էին, նույն ճանապարով էլ հետ են գնացել։ Եվ վերջում մի կաթիլ իրականություն։ Փողով քննություն նշանակող դասախոսը բողոքում է կրթության նախարարից։ Թանգարանի կողքով անտարբեր անցնող եւ երբեք թանգարան չմտած հայը բողոքում է մշակույթի նախարարից։ ՀԴՄ կտրոն չտրամադրող գործարարը բողոքում է էկոնոմիկայի նախարարից։ Ծառայությունից փողով ազատված երիտասարդը բողոքում է ՊՆ նախարարից։ Հիվանդին լավ նայելու համար փող վերցնող բժիշկը բողոքում է առողջապահության նախարարից։ Ամրագոտի չկապող ու արագությունը գերազանցող վարորդը բողոքում է ճանապարհային ոստիկանից։ Աղբը ամենտեղ թափող քաղաքացին բողոքում է երկրի մաքրությունից։ Ինքնակրթվել ու զարգանալ չցանկացողը բողոքում է աշխատանք չլինելուց, 5000 դրամով եւ ծանոթի համար ընտրության գնացողը բողոքում է պետությունից, բողոքում են բոլորը բոլորից, բողոքում են բոլորից, բացի իրենք իրենցից։ Սիրելի հետևորդներ, եթե հավանեցիք տեսանյութը, կիսվեք ձեր էջերով, յուրաքանչյուրիդ աջակցությունը շատ կարեւոր է մեզ համար։ Փողոցում հավաքվել են թալանչիները, նրանց սպասարկող մաֆիան ու մի քանի կաշալակեր դպրոցի տնօրեն։ Նրանք չեն կարող իշխանության գալ։ Մարտի 1-ի գործով դժողների իրավահաջորդները համարում են, որ եթե մարտի 1-ի գործով պատշաճ քննություն գնար, ապա այլ գործով գլխավոր ամբաստանյալները այսօր իրավունք չեն ունենա պահանջելու վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Մարտի 1-ի զոհերի Տիգրան Խաչատրյանի մայրը Ալլա Հովանիսյանը առաջին լրատվականի հետ զրույցում ասաց, որ ոչ Քոչարյանը, ոչ Սեյրան Օհանյանը, ոչ Արմեն Գրիգորյանը եւ ոչ էլ մյուս ամբաստանյալները իրավունք չունեն վարչապետի հրաժարականը պահանջելու։ Եթե Նիկոլը իր թավիշին ժամանակին վերջ տար, հիմա այս պատկերը չէր լինի։ Այդ թավիշը առաջին հերթին վատություն արեց հենց մարտի 1-ի զոհերի հարազատներին, որոնք այս 2.5 տարի աչքները ջուր կտրած սպասում են, թե որևէ մեկը պետք է պատասխանատվության ենթարկվի։ Բայց առ այսօր ոչ ոք պատասխանատվության չի ենթարկվել։ Ռոբերտ Քոչարյանը չպետք է ազատության մեջ լիներ, նա պետք է բանտում լինի, բայց փոխարենը նրանք մարտի 1-ի իրավահաջորդներին այն վիճակին հասցրին, որ վերջիններս հրաժարվեցին դատարան ներկայանալու մասնակցել դատական նիստերին, ասաց Հովանիսյանը։ Մեր զրուցակցի խոսքով վարչապետ Նիկոլ Փաշինյանի ամենամեծ սխալը այն էր, որ գալով իշխանության դատաիրավական համակարգում փոփոխություններ չարեց։ Հայաստանում դատարանները չեն գործում, արդեն 2.5 տարի է դատարան չունենք ու դրա պատճառով էլ ունենք այն, ինչ ունենք, ասաց Տիկին Հովանիսյանը։ Ալլա Հովանիսյանը ստեղծված իրավիճակում որպես երբ տեսնում է արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ես շատ կուզենայի, որ Նիկոլը գնար արտահերթ խորհրդարանական ընտրությունների, որպեսզի մի քիչ հանգստություն լիներ, որ բացահայտվեին այն ուժերը, որոնք հիմա փողոցում կոկորդ են պատրում։ Նրանք ասում են՝ տվեք մեզ իշխանություն եւ ոչ մի ընտրություն։ Բայց այսօր կան մարդիկ, ովքեր Նիկոլից դժգոհ են, բայց իրենց մղումները արդար են։ Հետևաբար Նիկոլը պետք է գնա արտահերթ ընտրությունների ու տեսնենք, թե ովքեր կընտրվեն։ Թե չէ փողոցում այսօր հավաքվել են թալանչիները, նրանց սպասարկող մաֆիան ու մի քանի կաշառակեր դպրոցի տնօրեն եւ այլը, ու պահանջում են իշխանության առանց ընտրության։ Դա չի լինելու։ Հետևաբար պետք է լինեն արտահերթ ընտրություններ, նոր իշխանություն ձևավորվի ու մենք կարողանանք երկիրը դնել ռելսերի վրա, ու միգուցե արդարադատությունը սկսի գործել Հայաստանում։ Եթե այսպես շարունակվի, ապա ես տեսնում եմ, որ այսօր մեր կառավարության ձեռքերը կապված են։ Իսկ եթե փողոցի զանգվածն էլ գա իշխանության, ապա մեր երկիրը առասարակ գլորվի անդունդը։ Այսօր մարտի 1-ի դատավարության հետագա ընթացքը ամբողջությամբ կախված է նրանից, թե ինչպես կհանգուցալուծվեն Հայաստանում այդ ներքաղաքական կրքերը, հնդկեցրեց Տիգին Հովանիսյանը, հավելելով, որ ինքը ցավ է ապրում Նիկոլ Փաշինյանի համար։ Ցավ է ապրում, որ Նիկոլ Փաշինյանը այդքան դժվարությամբ հեղափոխություն նվիրեց ժողովրդին, որի մասին իրենք 10 տարի շարունակ երազել են, ու այսօր այս վիճակն է։ Ես Նիկոլին մեղադրում եմ այս վիճակի համար, որ նա չկարողացավ հեղափոխություն իրականացնելուց հետո կատարել այն քայլերը, որ մենք նորմալ ապրեինք։ Թավիշը մեզ սպանեց, թավիշը վատություն արեց և Նիկոլին, և ժողովրդին։ Այսպես չպետք է լինել, բայց եթե այս վիճակն է, ապա ես ելքը համարում եմ արտահերթ խորհրդարանական ընտրություններ,
շատ մարդիկ կան, որ Նիկոլին նորից ձայն են տալու, ես դա տեսնում եմ, կանցնի նորից Նիկոլը, թող անցնի, ես հավատում եմ, որ այս անգամ նա ուրիշ ձևով կկառավարի, չի անցնի, ապա թող գա այն ուժը, որը ժողովուրդը կընտրի, ոչ թե 16 մարդասպան գող թալանչիները, ես որ դրանց կոչերը լսում եմ, սարսափում եմ, այդ հրապարակում քաղաքական կոչ չկա, անարխիստական մոտեցումներ են, այդ մարդիկ բռնի կերպով ասում են, տվեք մեզ իշխանություն, թե չէ սպանելու ենք մորթենք, ես միայն դա եմ տեսնում, որի համար ամոթ իրենց, ասաց Տիկին Հովանեսյանը, հավելելով, որ ցավալի է, բայց այդ ուժերի կողմից բացարձակ հարգանք, մտահոգություն չկա զոհվածների, վիրավորների ու անհետ կորածների ընտանիքների հանդեպ, ես որ տեսնում եմ Վազգեն Մանուկյանի երջանիկ դեմքը իմ լացը գալիս է, ոնց կարելի է, նրանք երջանկությունից մեռնում են, որ նորից իշխանությունը բռնազավթելու շանսը հայտնվել, դա է իրենց ուզածը, այդտեղ բոլորը անհայրենիք մարդիկ են, նրանցից ոչ մեկի ցավն էլ Արցախը չէ, Արցախի մասին ոչ մեկ չի էլ հիշում, նրանք ուղղակի մտածում են, որ շատ լավ շանս է տրվել իրենց իշխանությունը զավթելու համար և վերջ, եզրափակեց Ալլա Հովանեսյանը, մարտի 1-ից զոհերից Գոր Քլոյանի հայրը Սարգիս Քլոյանը առաջին լրատվականի հետ զրույցում ասաց, որ ինքը լավատես է, պատերազմական ու ներքաղաքական այս իրավիճակի հանգստանալուց հետո դատավարությունները կվերսկսեն, մի բան միանշանակ է, այս գործով անբաստանյալները պետք է անազատության մեջ չլինեն, իսկ այսօր ազատության մեջ են ու Փաշինյանի հրաժարականն են պահանջում, բայց նրանք վարչապետի հրաժարականը գալու են պահանջել այն ժամանակ, երբ իրենց վրայից մարտի 1-ի գործը հանվի, սակայն իրենք շատ լուրջ գործով անբաստանյալներ են, նրանց ծանր մեղադրանքի առաջ է դրված, սահմանադրական կարգի տապալում, այս մեղադրանքը կրող մարդիկ ինչպես կարող են վարչապետի հրաժարական պահանջել, ասաց Քլոյանը, ակնկալելով, որ վերջապես դատաիրավական ոլորտում նախաձեռնված բարեփոխումները ավարտին կհասցվեն և դատական համակարգը կառողջանա, միայն դատական համակարգի փոփոխությունից հետո մարտի 1-ի գործը տեղից կշարժվի, մեր դատավորը շատ կաշկանդված է, այսպես գործը առաջ չի գնա, եզրափակեց Քլոյանը։ Ալիևը ասել էր, եթե դուք հիմա մեզ չփրկեք, հայերը կհասնեն մինչև Բաքու, մեր զրուցակիցն է ՄԱՀ-ի ասոցացված փորձագետ իրանագետ Էմմա Բեգիջանյանը։ Տիկին Բեգիջանյան, Իրանի արտաքին գործերի նախարար Մուհամմադ Ջավադ Զարիֆը պատասխանել է Բաքվում Թուրքիայի նախագահ Էրդողանին հնչեցրած խոսքերին, Էրդողանը Բաքվում բանաստեղծություն է արտասանել, որտեղ մատնանշելով Իրանի ատրպատականի ժողովրդին ասում է, թե այնտեղ ապրողներին բռնի ուժով բաժանեցին մեզանի, Զարիֆն ասել է, որ Էրդողանը տեղեկացված չէ, որ նրա ասածը Արաքսից հյուսիս ընկած տարածներին է վերաբերում, որոնք բռնի ուժով բաժանվել են իրանական հայրենիքից, ինչպես է գնահատում այս հայտարարությունը, Գյուլիստանի պայմանագրերով Արաքսի հյուսիսային ափը, որը Իրանի կազմի մեջ է մտնում, Իրանից անջատվում էր, ավելի ուշ 1918 թվականին արդեն 100 տարի հետո դարձավ Ադրբեջան, և այդ ժամանակ այդ բանաստեղծը գրեց պոեմ Արաքսի մասին, «Արազը կիսեցին, ավազով այն լցրեցին, ես քեզ երբեք չէի լքի, մեզ ուժով բաժանեցին»։ Ահա այս տողերը Էրդողանը սխալ մեկնաբանեց, նա նույնիսկ չի էր հասկացել այդ բանաստեղծության իմաստը, Զարիֆի ասածը դա էր, որովհետև այդ բանաստեղծությունով խոսում է ընդդեմ Ադրբեջան պետության, որտեղ ասվում է, որ դրանք իրանական տարածքներ են, որոնք մայր հայրենիքից Իրանից բաժանվել են, Զարիֆը Էրդողանին միաժամանակ անուղղակիորեն մեղադրում է Իրանի ներքին գործերին խառնվելու համար, որովհետև նրա բնորոշմամբ մեր սիրելի Ադրբեջանի մասին ոչ ոք իրավունք չունի խոսել, Էրդողանը այսպիսով սրում է Իրան-Թուրքիա հարաբերությունները, Էրդողանը Թրամփի նման էքսենտրիկ է քաղաքականության մեջ, և այս դեպքում ինքը փորձել է ոգևորել ադրբեջանցի ժողովրդին, որ տեսեք, մենք ձեզ այս հաղթանակը պարգևեցինք, բայց իր նպատակը հարավային Կովկասում դիրքեր ամրացնելն է, 93 թվականի հոկտեմբերի 17-ին, երբ հայերը արագորեն առաջ էին գնում, Իրանի այն ժամանակվա նախագահին հրավիրել էին Բաքու, Իրանի նախագահը իր հուշերում գրել է այդ հանդիպման մասին, Ալիևը առանձնազրույցում ասել է, եթե դուք հիմա մեզ չփրկեք, հայերը կհասնեն մինչև Բաքու, դուք եկեք մեր երկիրը դարձրեք իսլամական, ինչ ուզում եք արեք, միայն թե մեզ փրկեք, Իրանի նախագահը էլ ասել էր, որ սա հիմա ոտքի վրա պատասխանելու հարց չի, մենք կմտածենք, որովհետև հիմա տարածաշրջանային լուրջ ցնցումներ են ապրում, իհարկե այստեղ մի քիչ չափազանցված է ներկայաց, բայց այստեղ իրականություն է, ավելի ուշ Իրանը բացասական պատասխան տվեց, և հիմա այս անգամ ըստիս Ալիևի տղան նույն բանը առաջարկել է Էրդողանին, և նա ասել է, այո, փոքր եղբայր,
հոգող կինեն եւ հիմա Ալիևը բոլոր իրավունքները տվել է Թուրքիային եւ հիմա մենք գործ ունենք Թուրքիայի հետ այստեղ հայտնի հայտարարությունից հետո ամենավտանգավոր կետը 9-րդ կետն է որը վերաբերում է ճանապարհ բացելուն այն կոչ է անում միջանց ստեղծել Ադրբեջանի հիմնական տարածքի եւ Նախիջևանի միջեւ Հայաստանի հարավային հատվածով Իրանի սահմանի մոտակայքում իհարկե սա Իրանի համար անընդունելի է Իրանը ժամանել Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը, ինչպես է գնահատում։ Իրենք եկել էին իրեն շնորհակալությունը հայտնելու Իրանին, որ նա շնորհավորել է։ Նաև կարևորում են, որ հաղթանակից հետո Իրանի արտաքին գործերի նախարարը ուղևորվեց այնտեղ որպես հիրախագիտության քայլ։ Մյուս կողմից բոլոր դեպքերում իրենք ընդունում են, որ Ադրբեջանի անկախության մեծ մասը տվել են Թուրքիային, եւ հիմա ուզում են Իրանի հետ հարաբերությունները ճշգրտել, որ անկախ են չեն ենթարկվում Թուրքիային, իսկ պաշտոնական մակարդակում երկու երկրների հարաբերությունները զարգացնելու հարցն է։ Փաստաթղթով դրանք մերն են, թուրքերը այս պահին ինչ գործ ունեն այդ գյուղերում։ Արցախի նախագահին ինչու է գնացել այդ պաշտոնին, նա ոչ մի լիազորություն չունի արդեն, նա որևէ բանից արդեն տեղյակ չէ, որևէ լծակ չունի, այս մասին իր ֆեյսբուքյան էջում գրել է Հետ.մ-ի լրատվականի գլխավոր խմբագիր Էդիկ Բաղդասարյան. Արցախի նախագահը ինչու է մնացել այդ պաշտոնին, նա ոչ մի լիազորություն չունի արդեն, նա որևիցե բանից արդեն տեղյակ չի, որևէ լծակ չունի Շուշիի շրջանի մեծ շեն եւ հին շեն գյուղերում, այս պահին ինչ է կատարվում, ինձ զանգում են, հարցնում են, ինչ անենք, որևէ մեկ կարող է պատասխանի, ինչ անեն, տղերքը մի ծտուն հանեք, լավ, ասում եք մի գրեք, լարվածություն է առաջանում, բայց Եթե նրանց հետ մի բան պատահի, ես ինչ եմ անելու։ Ստորագրված փաստաթղթով դրանք մերն են։ Թուրքերը այս պահին ինչ գործ ունեն այդ գյուղերում։ Հրապարակված քարտեզները աչքս չկոխեք, ես դրանց բացարձակ չեմ հավատում։ Միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը Facebook-յան իր էջում գրել է. Արցախը միայն նախերգանքն է։ Երբ մի բան տապալում ես, դա սկսում է շղթայական ռեակցիա առաջացնել։ Դանակավորներն էլ շատանում են իրենց պատառը տանելու համար, իսկ հիմա էֆեկտիվ կառավարման իշխանության տոտալ բացակայության արդյունքում ձևավորվել է նոր իրողություն։ Ադրբեջանն օգտվում է իրավիճակից, փորձելով մաքսիմումը տանել ոչ միայն Արցախից, այլև Հայաստանից, դիցուկ օկուպացնելով Հայաստանի 20%-ը։ Այստեղ էական նշանակություն ունի Սյունիքը, ես կասեմ կենսական, բոլորի համար, ինչու՞։ Սյունիքը ոչ միայն Հայաստանի, այլև Իրանի արտաքին սահմանն է, իսկ Իրանի շուրջ ԱՄՆ Իսրայել Դաշինքի համար օղակը սեղմելու տեսանկյունից սա ռազմավարական սահման է։ Իրանի համար Սյունիքը կարևոր է, քանի որ ցամաքային միակ սահմանն է Հայաստանի եւ Վրաստանի միջոցով, Ռուսաստան եւ Սևծով դուրս գալու համար, առանց Թուրքիային եւ թուրքական պետություններին, որոնք հավաքվում են Թուրքիայի հովանու ներքո հարցնելու։ Սյունիքի վրա թաթը դնելու առումով Թուրքիայի դերը տարածաշրջանում ավելի է հզորանում, քանի որ իրեն դիմելու են ԱՄՆ Իսրայելական Դաշինքն էլ Իրանն էլ։ Սրանից զատ այլևս խնդիր չէ թուրքական երկրների գազն ու նավթը Ադրբեջանի եւ Թուրքիայի միջոցով Եվրոպա հասցնելու հարցը։ Ինչը կշրջանցի Ռուսաստանը, էապես կթուլացնի Եվրոպայի էներգետիկ անկախությունը Մոսկվայից, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Հիմա ստեղ ովում հետ ոնց կպայմանավորվի, մեր գործը չէ։ Մենք այլևս գործոնել չենք, չեն էլ հարցնելու։ Մեկնարկել է ՀՀԿ-ական նախկին պատգամավոր Վահրամ Բաղդասարյանի գործով վերաքննիչ բողոքի քննությունը։ Դատախազությունը բողոք է ներկայացրել դատարան Բաղդասարյանին կալանավորելու համար։ Վահրամ Բաղդասարյանին մեղադրանքի առաջադրվել ՀՀ-քրեական օրենսգրքի 35-300-րդ հոդվածի առաջին մասի իշխանության յուրացման և 35-305-րդ հոդվածի պետական, քաղաքական կամ հասարակական գործչի գործունեությունը դադարեցնելու նպատակով սպանության նախապատրաստման և 235-րդ հոդվածի ապօրինի զենք զինամթերք պահելու հատկանիշներով։ Էրդողանի ու Ալիևի հանդուգն ուղերձը, Հայաստանի կարճ և բարդ պատասխանները։ Ռազմական շքերթի ընթացքում Բաքվի ղեկավար Ալիևի և նրա վերադաս Էրդողանի ելույթները, որոնցում Սևանը, Զանգեզուրը ու Երևանը պատմական ադրբեջանական տարածքներ են, որոնցում վերջնագրային տոնով Հայաստանին խորհուրդ են տալիս դասեր քաղել կատարվածից, բացարձակապես նոր երևույթ չէ։ Բայց դրանով հանդերձ այն ոչ միայն չի դառնում հայկական պետականության անվտանգության և հայ ժողովրդի գոյության տեսանկյունից պակաս մտահոգիչ, այլ առավել մտահոգիչ է դառնում նոյեմբերի 9-ի լույսի ներքո։
Հայաստանը ոչ միայն Զանգեզուրի, Սևանի, այլ իր որևէ տարածքի, որևէ գյուղի կամ բնակավայրի իմաստով պետք է պատրաստ լինի թուրք-ադրբեջանական որևէ հավակնության ցանկացած պահի, անգամ եթե Բաքվի կամ Անկարայի որևէ ղեկավար խոսի խաղաղության և կայունության մասին. Միևնույն ժամանակ, հատկապես նոյեմբերի 9-ից հետո Ալիևի այդ հայտարարությունները ստանում են որոշակի նոր նշանակություն, դառնալով ձեռնոց նոյեմբերի 9-ի երաշխավոր Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինին. Նա խոսում է խաղաղությունից, կայունությունից, հակամարտությունը պատմություն դարձնելուց, իսկ Ալիևը Էրդողանի ներկայությամբ հայտարարում է Հայաստանի տարածքների հանդեպ պատմական հավակնության մասին. Նկատենք, որ Պուտինը առայժմ որևէ կերպ չի անդրադարձել այդ հայտարարություններին. Գծկտուր անդրադարձներ կատարել են Ռուսաստանի Դաշնության պաշտոնական և ոչ պաշտոնական խոսնակները ԱԳՆ և Դումայի մակարդակով։ Այդ ամենին զուգահեռ հավակնոտ և վերջնագրային հայտարարությունները ներկայիս լույսի ներքո անշուշտ արտահայտում են նաև Բաքվի ու Անկարայի որոշակի մտահոգություն և մտավախություններ։ Արցախում նոր ստատուս-կվոյի լուրջ պայմանավորվածությունը հավերժ չէ, այդպես է թե Անկարայի և թե Մոսկվայի ռազմավարություններում։ Այդ ռազմավարությունները զարգանում են անողակի բախումների և պայմանավորվածությունների, այսպես ասած, միմյանց հաջորդող շրջափուլերով։ Եթե այժմ պայմանավորվածության շրջափուլն է, ապա դա նշանակում է, որ հաջորդը լինելու է բախման փուլը։ Ինչ տեսքով, դա իհարկե դիտարկումների հարց է, բայց թերևս առկա է նաև բախման հիմքը, ինչի մասին առիթ եմ ունեցել խոսելու։ Խոսքը 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրի մասին է, որը հետագա հարյուրամյակի ընթացքում եղել է Ռուսաստանի և Թուրքիայի ռեգիոնալ վարկագծի ուղենիշը։ Այդ ուղենիշը այժմ շեղված է, էապես շեղված է։ Անկասկած է նաև, որ չկա նախնական կամ ելման դիրքը վերականգնելու հնարավորություն, որովհետև դա նշանակում է վերականգնել ԽՍՀՄ-ն։ Դա իրատեսական չէ։ Միևնույն ժամանակ նոյեմբերի 9-ի համաձայնագրի հանդեպ ԱՄՆ վերաբերմունքը հուշում է, որ Վաշինգտոնը հեռու մնալով լոկալ դրվագից պատրաստվում է մեծ փուլի ռուս-թուրքական պայմանագրային հարաբերության լայն ճշգրտմանը ներգրավելուն։ Թե Մոսկվան, թե Անկարան այդ հանգամանքը չեն ընդունի ուրախությամբ կամ գոհունակությամբ, միևնույն ժամանակ սակայն հասկանալով, որ փակել են ԱՄՆ մուտքը Վաշինգտոնի հաստատ մտադրության դեպքում։ Գործնականում անկարող են, հետևաբար նրանց միջև կառաջանա մրցակցություն Վաշինգտոնի ներգրավվածությունը օգտագործելու իմաստով։ Համատեղ դիմադրությունը ևս տարբերակ է, բայց բարդ տարբերակ, որովհետև խնդիրը հենց ռուս-թուրքական լայն պայմանավորվածության, այսպես ասած, վերբեռնումն է։ Ահա այդ պայմաններում Ալիևի շուրթերով բարբարում է Էրդողանը, ներկայացնելով պատմական տարածքային հավակնություններ Հայաստանի տարածքի նկատմամբ, որպես ճնշման լծակ, Ռուսաստանի հանդեպ, որպես Մոսկվան զերծ մնա, օրինակ Նախիջևանի կարգավիճակի հարց բարձրացնելուց։ Միաժամանակ Անկարան Բաքվի հավակնությունների բարձրաձայնման միջոցով փորձելու է հնարավորինս չեզոքացնել Արցախի կարգավիճակի և մի շարք տարածքների խնդիրը, որը բարձրաձայնում են նահանգները և Ֆրանսիան, և ինչը կարող է երկակի նշանակություն ունենալ Ռուսաստանի համար։ Ամենաբարդ հարցերից մեկն այն է, թե որտեղ է այստեղ Հայաստանը։ Իհարկե ոչ աշխարհագրական, այլ քաղաքական իմաստով։ Նա կարճ և հեշտ պատասխան՝ Ռուսաստանի շվակում։ Կա նաև բարդ պատասխան՝ Հայաստանը նոր պետք է տեղավորվի ընդվորում խաղացողների բավականին խիտ դասավորության արանքում, ունենալով դրա համար շատ քիչ ժամանակ և տարածություն։ Բայց այդ հարցերով հիմնարար զբաղվելու համար Հայաստանը պետք է վերջապես ունենա քաղաքական և պետական էլիտա։ Ամերիկյան կեղտոտ խաղեր ֆիլմը հիշում եք, մասնակիցները այնքան պետք է իրար սպանեն, որ վերջում մեկը ողջ մնա և հաղթի։ Արդյոք այս սցենարը չեք նմանեցնում հայ ժողովրդի այսօրվա ճակատագրին։ Իրենց ընդդիմադիր հրճակած ազգակործանները գործում են հենց այս ֆիլմի սցենարով։ Հային հայի դեմ հանելով կսկսեն քաղաքացիական պատերազմ։ Հայերն էլ այնքան իրար կսպանեն, որ վերջում կմնա իրենց կլանը իրենց գերդաստանով։ Շատ մեծ գումարներ են ներդրել մեդիադաշտում և հայ ժողովրդին
ենթարկում են մեդիա տերորին։ Առաջին հայացքից թվում է, թե չեն կարող ոչինչ անել, բայց արդյունքը ցույց է տալիս հակառակը։ Ամեն fake անձի վճարում են ամսական 200-ից 500 հազար դրամ, կախված նրանից անձը ստատուսներ է գրում, թե կոմենտներ։ Հիմնական թիրախը Facebook-ի հայությունն է, եւ ինչ մենք նրանց մեդիաների միջոցով կտանկների ենք ենթարկվում, Արցախում գրվում է կեղտոտ խաղերի հաջորդ սեզոնի սցենարը։ Ինչ անել այս պարագայում։ Չտրվել սադրանքների, չտարածել այդ լրատվականների գրառումները, տեսնելու դեպքում անմիջապես բլոկել։ Վերջին 2 ամիսներին մենք չենք ապրում, մենք գոյատևում ենք, մենք ապրել մեռնելու կռիվ ենք տալիս, եւ եթե այսպես շարունակվի, Հայաստանը կհայաթափվի, որն էլ նրանց ծրագրի ամենագլխավոր կետն է։ Հայաստանը կկորցնի պետականությունը, աշխարհով մեկ սփռված հայի փշրանքներն էլ կդառնան քոչ որմի ցեղատեսակ։ Նայենք իրականությանը ուղիղ եւ բողոքելու փոխարեն լուծումը գտնենք։ Սա 1915 թվականը չէ, որ լուր մորթվենք, պետք է պայքարենք, պետք է խոսենք, պետք է տեր կանգնենք մեր երկրին, եւ այս ամենը պետք է անենք այսօր, քանի որ վաղը կարող է ուշ լինել, վաղը կարող է չլինել։ Ընթերցում եմ Բակուր Մելքոնյանի գրառումը, որը յուրաքանչյուրիս մտորելու առիթ է տալիս. Փրկություն կա։ Մայաներին շատերս ենք ճանաչում իրենց հանրաճանաչ օրացույցի պատճառով։ Ավելի խորը ուսումնասիրացները գիտեն, որ մայաները ունեցել են ուժեղ գիտություն, շատ զարգացած է եղել աստղագիտությունը, մաթեմատիկան եւ մշակույթը։ Ապրելով մեր թվարկությունից առաջ 2000-ից 300 թվականներին, կառուցել են լիքը քաղաքներ եւ գյուղեր։ Այս պահին պեղված եւ հայտնաբերված են մոտ 1000 քաղաք եւ 3000 գյուղ։ Կարծես թե ամեն ինչ ճիշտ են արել, բայց այսօր գոյություն չունեն, վերացել են։ Ասորեստան պետությունը գոյություն է ունեցել 1800 տարի, նորից հզոր պետություն, մայրենի լեզու, մշակույթ, ավանդույթներ ու էլի չկան։ Ասորիները ամբողջ աշխարհում մոտ 1 միլիոն են մնացել եւ այն էլ ձուլվել են այն ազգերի հետ, որտեղ ապրում են։ Հարց է ցակում. Ինչու՞ պարզվում է, կա շատ պարզ պատասխան։ Դրանք հին ազգեր են։ Իսկ հին ազգերը բնորոշ է մահանալը, իսկ ով ենք մենք հայերս։ Իհարկե ուժեղ մշակույթ եւ պատմություն ունեցող առաջին քրիստոնեական պետություն հռչակած շատ խելացի հին ազգ ենք, հպարտությամբ կասենք մենք, առանց ուշադրություն դարձնելու հին բառի վրա, եւ շատ իզուր։ Մենք հին ազգ ենք եւ մենք մեռնում ենք։ Տխուր է հնչում, չէ՞, բայց սա է իրականությունը, միթե ելք չկա։ 1896 թվականին 20 հրեա ազգասեր գործարար գիտակցեց եւ ընդունեց, որ հրեա ազգը հին ազգ է եւ ոչնչացման եզրին է, ու եթե քայլեր չձեռնարկվի, ազգը կվերանա։ Ստեղծվեց սիոնիստական գաղափարախոսությունը, որը տարածվեց ազգի մեջ, մի ազգի, որը նույնիսկ այդ ժամանակ հող չուներ, պետականություն չուներ։ Հրեա ազգը փոխվեց, հրեա հին ազգը ոչ միայն փրկվեց, այլ ստեղծեց պետություն, որը աշխարհի հզորագույն պետություններից է, եթե ոչ ամենահզորը։ Այս պատերազմը ապտակ էր մեր հին քնած ազգին, որը հոգնել ու քնած էր։ Ապտակը արթնացրեց մեզ, և ուրեմն փրկություն կա, չքնեք։